Չերկովի դպրոցի տնօրենը քաղաքապետ Տիգրան Ավինյանի ընկերոջ կինն է։ Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի տնօրենը Ավինյանի ընկերոջ կինն է։ Պուշկինի անվան դպրոցի տնօրենը քաղաքապետարանի կրթության վարչության պետ Մարգարիտա Խաչատրյանի ընկերուհին է։ Նանսենի անվան դպրոցի տնօրենը նույն Մարգարիտա Խաչատրյանի եղբոր ընկերոջ կինն է։ Գայի անվան դպրոցի տնօրենը Մարգարիտա Խաչատրյանի ընկերուհին է։ Հիմա հարցս, պարոն Փաշինյան, ասում եք ԽԾԲ-ի մորոք չի լինելու, չի գործելու, տեղյակ եք, որ ձեր պաշտոնյաներն իրենց ծանոթներին տնօրեն են կարգում, կոռուպցիոն ռիսկ տեսնում եք, թե ոչ, եւ հաջորդ հարցս, պարոն Փաշինյան, ինչու եք այդքան վախենում Սամվել Կարապետյանից։ Դե որ վախենում եմ, Սամվել Կարապետյանից չեմ վախենում, Սամվել Կարապետյանի համար եմ վախենում, ասել եմ, վախենում եմ բոմժ դառնա, քանի անգամ ասեմ, ինչ կարիք կա այդ հարցը անդադ կրկնել։ Իմացեք, որ ահա որ վախենում եմ նրա բոմժ դառնալուց, ընդ որում մինչև տարեվերջ, գոնե մի տասնամյակ բանելներ, դիմացելներ էլի ավելի քիչ կվախենայի, բայց հիմա ահա որ վախենում եմ։ Ինչ վերաբերվում է, կներեք, դուք ավարտեք ձեր հարցերը, որ ես պատասխանեմ, վերջացրեք։ Ձեր մյուս հարցը, գիտեք, ցանկացած դեպքում, երբ որ ես տեսնեմ, որ կա այդ համակարգը, ես ռեակցիա կտամ, որովհետև նախ երկու գործոն կա, ես կավելացնեի, օրինակ ձեր իսկ պատման հետապնդման ենթարկվող Վարդան Ղուկասյանի աղջիկը Գյումրիում դպրոցի տնօրեն է, Տարոն Մարգարյանի քույրը դպրոցի տնօրեն է, իմ մոտ էլ է հարց ծագում, թե ինչու։ Ես մի բան կարող եք վստահ լինել, որ ես այդ բոլոր նշանակումներում դեր չեմ ունեցել։ Ես չունեմ գետ մի ծանոթ, որը հանրապետությունում կամ մանկապարտեզի տնօրեն է նշանակվել, կամ դպրոցի տնօրեն է, կամ ընդհանրապես որևէ բանի տնօրեն է նշանակվել։ Ես 8 տարի վարչապետ եմ, 8 տարի վարչապետ եմ, եւ ես ձեզ պատասխանատու կերպով ասում եմ, իմ որևէ ծանոթ, որևէ բարեկամ այդ փաստի բերումով որևէ տեղ ոչ դպրոցի տնօրեն է նշանակվել, որ մանկապարտեզի տնօրեն է նշանակվել։ Ես հիշում եմ իմ խոսակցությունը հիմա ընդդիմության շարքերում գտնվող մի պաշտոնյայի հետ։ Հրավիրել եմ իմ հերթական աշխատանքային քննարկման ժամանակ, ասում եմ, ինչ որ տվյալներ կան, ասում եմ, դե այս մարդը ով է, որ ստեղ նշանակել ես։ Հիմա ընդդիմադիր է, իմիջիայլոց ասեմ, առիթ կգա անունը կասեմելու է։ Այո, բարձրաստիճան պաշտոնյա, որ ինձ զեկուցում է, ասում եմ, դե էս ով է, որ ստեղ նշանակել ես, դե ասում է ընկեր է, ասում եմ, էս ով է, եւ այլն, ասի լսի, դու կարող մտածում ես, որ ես ընկեր չունեմ Հայաստանի Հանրապետությունում, որ տենց ընկերներիդ բերում ես շարում ես, ասենք մտքովդ չի անցել, նո, ասենք լավ, ես վարչապետից նշանակել է այս պաշտոնին, հիմա այս մեկը իմ ընկերն է, այս մեկը ընկերոջս ընկերն է, մեկը ընկերոջ ընկերն է, մտքովդ չի անցնում, լսի, վարչապետը ընկեր չունի, ասենք մտածում եք, որ դուք տենց բոլորը տենց ուժեղ շրջապատով տղերք եք, ես է տենց բան մենակ ու տխուր, հիմա ուղարկել եմ ընդդիմադիր քաղաքական գործունեության, ընկերներին թող հավաքի, ընդդիմադիր քաղաքական գործունեությամբ զբաղվի։